է կարծես ասել եք պրոբացիոն ծառայությունի լիազորությունների շրջանակներում է գործել, այս առումով քննադատության արժանացակ, որ վերջ դուք չեք բողոքելու, ընդունում եք եւ այլն, ինչ մեկնաբանություններ ունեք այս առումով? Ես կարծում եմ, որ ուղղակի սխալ է մեկնաբանվել, ասենք սխալը չի մեկնաբանվել, բառաց որ հիմա նորից կարդանքել, ես ասել եմ պետական ցանկացած սուբյեկտի հետ հարգանք ունեմ, հիմա եմ կրկնում պետական ցանկացած սուբյեկտի հետ հարգանք ունեմ, որովհետև շատ պարզ է իմ ասածի լոգիկան, տրամաբանությունը։ Հիմա եթե պայմանական X սուբյեկտում անձը վատը լինի, նշանակում է սուբյեկտը վատն է, եւ երկրորդ, ես այդ մարդկանցից ոչ մի ավել քալ չեմ տեսել, իրանք իրանց գործառույթն են կատարում, մենք էլ ես էլ իմ իրավունքներն ունեմ, ես էլ իմ իրավունքներով եմ պաշտպանում, հետեւաբար պրոբացիայի հետ որևիցե ավել կամ պակաս բառ ասելու ոչ կարի կա, ոչ էլ անհրաժեշտություն կա, նույնը ցանկացած պետական սուբյեկտի անդեմ, մենք պետականամետ մարդիկ ենք, հետեւաբար կարանք անձերին սիրեն կամ չսիրեն, բայց սուբյեկտը չսիրելը նույնը նույնն է, որ ասես ես Գորիսի քաղաքապետին չեմ սիրում, ուրեմն քաղաքապետանը չեմ սիրում։ Բարձ է, պարոն Արուսյան, բայց ձեր աջակիցները, այստեղ հավաքվածները գտնում է, որ սա մաքուր քաղաքական հետապնդում է, քանի որ այստեղից տարածքներ են, հողեր են ուզում հանձնել, եւ դուք խանգարող հանգամանք եք, իշխանությունների կոկորդին եք, այսպես ասած, մնացել։ Բոլոր աջակիցներին, իմ բոլոր ընկերներին հիմա խնդրում եմ, որ այնց սուզական ինչ-որ ֆոնի մեջ չմտնեն։ Ես այս ֆորմատը չեմ դիտարկում քաղաքական ինչ-որ կոնտեքստում, որովհետև այս քաղաքականությունով ես չեմ էլ զբաղվում, որ քաղաքական ինչ-որ խնդիրներ տեսնամ։ Երբ որ 2 տարի առաջ ազատվել եմ այս նույն դատարանից, նույն բառերն եմ ասել, հիմա էլ եմ նույնը ասում։ Պարոն Արուսյանյան, այդ բառերի համար ձեզ շատերը քննադատում են, այս առումով ինչ կարող եք ասել, քննադատողների շատերը նաև ձեր այդպես նախկին ընկերներից են կամ ձեր շրջապատից են նախկինում եղել։ Ես նախկին ներկա ընկերներ չունեմ, ես ունեմ ընկերներ, գաղափարական ընկերներ, քննադատողները մարդիկ իրականությունը քաղաքական կոնտեքստում են շատ դիտարկում, եւ վերջին շրջանում շատ ակտուալ է դարձել, որ մարդիկ կարծիք են արտահայտում, եւ այդ կարծիքի համար ոչ մեկ պատասխանություն չի կրում, հետեւաբար տունը բազմոցին նստած, լինել ինչ-որ ստատուսներ գրել, դա ամենահեշտ գործն է ինձ թվում այսօր իրականության մեջ։ Մարդիկ ասում են, այն ինչ իրենք են ուզում ասել, բայց որտեղ է իրականությունը, կարծում եմ, եթե իրենց այդպես սուբյեկտիվ դաշտից դուրս գան, այլ իրականություն կտեսնեն։ Պարոն Արուսյանյան, դուք պնդում եք, որ քաղաքական հետապնդում չի, բայց տևական ժամանակ է, ինչ նաև դուք մամուլի ուշադրության կենտրոնում էիք հայտնվել։ Դա չէի մամուլի ուշադրության կենտրոնում։ 00 համարների հետ կապված այդ ամբողջ պատմությունը, Նիկոլ Փաշինյանին բարևելու հետ կապված այդ ամբողջ պատմությունը ձերսեղմումը, այսինքն պարբերաբար վերջին ժամանակահատվածում ձեր ուղությամբ կային լրատվական ամենատարբեր հոսքեր այս առումով, ինչ կարող եք ասել։ Դուք պնդում եք, որ քաղաքական հետապնդում չեք համարում, բայց ակնհայտ մարդկանց համար այլ իրականություն է ակնհայտ։ Հիմա տեսեք, շատերի համար ցանկալի է, որ այդ ֆորմատում նա հանդես գան, այդ ֆորմատում ներկայացնեմ, որ սա քաղաքական հետապնդում է կամ նման մի բան։ Իսկ սկզբանե այդ բոլոր հարցերին բազմիցս պատասխանել եմ, որ իմ 2020 թվականի նոյեմբերինից հետո մեր պայքարը, իմ կոնկրետ իմ տեղը խոսամ, իմ պայքարը չի եղել քաղաքական մարդիկ պայքարում են ինչի համար, որ կարծում են ինչ որ տվյալ պաշտոն իրենք զբաղեցնեն, իրենք ավելի լավ կաշխատեն կամ արդեն այլ ռակուրսից կարող են դիտարկել։ Ես պաշտոնի համար չեմ պայքարել, ես պայքարել եմ Արցախի համար, մեր հողի համար, դա իմ տեսակետն է եղել, դա իմ ընկերների տեսակետն է եղել։ Հետևաբար ես ինչ-որ քաղաքական տենց հանդես չեմ, եթե քաղաքականությունով տես ցանկանայի գնայ, երկու անգամ պատգամավոր եմ ընտրվել, հնակա գնայ ազգային ժողով, կփորձեի իմ խնդիրները, այն իմ պատկերացումները ինչ ունեմ, այնտեղ ներկայացնեմ։ Իմ գործը Իմ գործը հետևյալն է, որ ես միշտ ցանկացել եմ, որ Գորիսը ավելի շեն լինի, Գորիսը ավելի լավ սարքվի, եւ այն ինչը մեր մոտ ստացվում է, եւ ամենակարևոր ֆակտորը, որ մեր քաղաքում գաղտնիք չի, որ մենք բազմիցս ունեցել ենք վատ մտնոլորտային իրավիճակ, որ շատ վատ է եղել իրավիճակը մեր քաղաքում։ Այսօր ես կարծում եմ, որ մեր ամենամեծ եւ ուժեղ ձեռքբերումն է նա, որ Գորիսեցիները ժամը 6-ից հետո, ինչպես որ ավանդույթ էր ասում են, այս քաղաքում մարդ 6-ից հետո տնից դուրս չի գալիս, բայց այսօր երեկոյան ժամերին կարող եք տեսնել, որ քաղաքը այնքան ուժեղ է, որ
մտնոլորտ ենքան կայու նաև ստաբիլ, որ բոլոր իրանց ընտանիքներ ես զբոսնում են, սիրում են ես քաղաքը, մարդիկ սկսել են շենացնելը, արարելը, և ես կարծում դա մեր ամենամեծ ձեռքբերումն է ես ընթացքում։ Պարոն Արուսանյան, ի՞նչն է պատճառը, որ ձեր փաստաբան Արմեն Մելքոնյան այլևս չի պաշտպանում ձեր շահերը, այդտեղ ձեր տեսակետների ակնհայտ հրապարակային դաշտում հակասություն կար, դա էր պատճառը։ Ոչ մի անձնական խնդիր չկա, ուղղակի ես գործով մի քիչ բնույթը այլ է, մասնագիտական եւ մասնագիտականի հետ կապված, ես կարծում եմ, որ այլ մարդիկ պետք է այս գործով զբաղվեն, որովհետեւ խնդիր չկա Արմեն Մելքոնյանի հետ անձնական դաշտում։ Պատճառը այն է, որ նա շտապել էր սա քաղաքական հետապնդում որակել եւ մեղադրել արդարադատության նախարարությանը, ինչը ձեր տեսակետ ինչ հետ բռնում, դա էր պատճառը։ Ինձ թվում է դուք տենց անդադ մենակ այդ հարցի շրջանակներում եք փորձում պատասխանել լսել, ասեցի, պատասխանեցի, որովհետեւ խնդիր չկա հիմա ինքան անձնական տեսակետը հայտնել, ես էլ այդ անձնական տեսակետը չեմ կիսում, կարծում նորմալ է դա, հիմա կարանք բոլորս էլ տարբեր կարծիքներ ունենանք, դա էլ իմ կարծիքն է։ Պարոն Արուսանյան, գուցե հարցս մի քիչ կոպիտ հնչի, բայց ես գրեթե բառացիորեն կփոխանցեմ ձեր ընդդիմադիր գործիչների տեսակետները, հատկապես ձեր հայտարարությունից հետո, երբ ասացիք, որ քաղաքական հետապնդում այս հարցում չեք տեսնում, պրոբացիոն ծառայությունը իր գործն է անել, արել ձեր ընդդիմադիր գործընկերները ասում են, որ այդ դեպքում, եթե նա այդպես է գտնում, զադյաշկան ինչու՞մ, նա թող անմիջապես կալանավորեն Արուս Արուսանյանին, եթե նա դեմ չի ընդհանրապես, ու ասում են, որ մենք ենք մեղավոր, որ Արուսանյանից նժդ ենք այսպես ասած կերտել, իլյուզիաներ ենք ունեցել իր հետ կապած, բայց նա Փաշինյանի առաջ, այսպես ասած, բառացիորեն մեջբերեմ, հա, խոսքերը կոտրվեց տղայականով էլ, ոչ տղայականով էլ, ինչ կասեք այս մասին։ Հիմա դες փորձում ես ինձ տանել էմոցիոնալ դաշտ, հա։ Ուղիղ մեջբերում եմ ձեր գործընկերների ասացները, ձեր հայտարարությանը։ Ման հայտարարություն արել, ասի կհանդիպենք դեռ փոքրիկ, անկախով արել։ Անցանք։ Այո։ Եվ կանայք են արել, ես տղաներ են արել։ Լավ, հետո ուրիշ ինչ արցուն եք։ Պարոն Արուսանյան, դատարանի որոշման մեջ կապված, այսինքն, եթե դուք ինքներդ հրաժարական չեք տալիս, ավականին չի պահանջում ձեր հրաժարականը։ Հիմա, այսինքն, մնում է կալանքը, դուք ինչ կարող եք այս առումով ասել, եւ դա իմ իրավունքն է, ես հրաժարական չեմ տալու, ինձ ժողովուրդն ընտրել։ Երկրորդ անգամ եղել եմ կալանքում, մոտ 70% վստահության քվե է տվել, ավականին նման լիազորություն չունի, եթե օրենքի տեսակետով նայեմ, մնացածը դատարանը կորոշի, եթե ձեզ հետաքրքրում է, ես պատրաստ եմ կալանքի, ինձ թվում է մեզնից ոչ մեկը լավ էլ պատրաստ չի, ամեն ինչ էլ պատրաստական։ Պարոն Արուսանյան, մամուլում լուրեր է շրջանառվում, թե դուք մտել եք քաղաքացիական պայմանագրի խուսակցություն, որքանով այս տեղեկությունը ճիշտ է։ Սխալ ինֆորմացիա է, այդ հարցին բազմից եմ էլի պատասխանել, ես ոչ մի խուսակցության անդամ չեմ։ Պարոն Արուսանյան, մի հարց եմ ուզում տամ, ես այստեղ ներկա եմ եղել, որ այս խուսակցության երեգություն ես առած արագ իմ գաղափարների մեջ կուսակցական չեմ էլ կարա լինեմ, որտև իմ ես մտածում եմ, որ բաշե մեր հայ ազգը առած արագ, մեր կուսակցությունը պետք է լինի հայ լինելը, որպես հայ մարդ, որպես արիական հայ, և հայ ազգի շահերը պաշտպանելը։ Ես մի հարց էի ուզում տալ, մենք ականատես ենք եղել այստեղ, որ մարսպետը պարբերաբար եղել է այն միջոցառումների ժամանակ, երբ որ դուք ինչ-որ շինության ժապավեն եք կտրել վերանորոգման աշխատանքներից հետո, ինչ-որ շինության դռներ են բացվել եւ այլը, հիմա ուր է մարսպետը, խոսել եք ընդհանուր այս իրավիճակի վերաբերյալ, ինչ կարծիք ունի։ Ունիքի մարսպետը, միջ մարսպետ լինելն էլ իմ ընկերն է եղել, հիմա էլ իմ ընկերը, վաղն էլ իմ ընկերը լինելու, և այս ողջ պրոցեսների մեջ Սյունիքի մարզպետը որևիցե ներգրավվածություն ունենալ, այդպես կամ կապել իր հետ, այդպես ուղղակի կորեկտ չի։ Սյունիքի մարզպետը իմ ընկերն է և կանգնած է Սյունիքի կողքին, մեր կողքին, մեր բոլորի կողքին։ Փաշինյանն էլ էր Սյունիք եկել, երեք օրինակ Սյունիքում էր եղել, սա էլ պատահական է համարում։ Դե հիմա երկու ամիս առաջ էլ եղել, դա պատահական է, թե պատահական չի, չգիտեմ, ցտում այդ հարցի ասիատերը ես չեմ։ Պարոն Արուսանյան, ճիշտ ենք հասկանում, որ այս իշխանությունները այնպես չի, որ այս դատական ակտերով եւ այլն փորձում են պարզապես լրացնել ձեզ, ճնշել ինչ որ հարցով, հստակեցնենք էլ, ինչքան էլ դուք քաղաքական չեք ուզում այս հարցը դիտարկել, ամեն դեպքում կա նման խնդիր, թե չէ, դուք խանգարում եք այս իշխանություններին, թե չէ։ Դուք համաձայն
չեք ներկасնի, ողոք եք ներկасել, որը վարուտ չի ընդունվել, այնուամենայնիվ դուք օրենքի հետ կապված, օրենքի տարի հետ կապված։ Տեսեք, եթե ես համաձայն լինեի, չգիտեմ, այդպիսի օրենք էլ գոյություն չունի մեզ հաշվով, առհասարակ նման բան գոյություն չունի, ոչ տեղական ինքնակառավարման մարմիններում նման գործառույթ գոյություն չունի, որ համայնքի ղեկավարը իր կամքով պետք է հրաժարական տա կամ ամեն դեպքում դա տանի որոշումը դա չի վերաբերում տեղական ինքնակառավարման մարմիններին։ Հստակ մեր թիմի օրենքում գրած է ինչ-ինչ դեպքերում։ Ամեն դեպքում այս դեպքը գոյություն չունի։ Այն ինչ վերաբերվում է ինչ-որ ստիպել, միպել, տենց ես չեմ կարծում, որ ինչ-որ այս կամ լրացնել էլ թե դուզ ոնց ձևակերպում ցանկանաք տակ, այս երկիրը այդքան էլ մեծ չի, լի բոլորն է բոլորին լավ ճանաչում են, հաստատ չեմ մտածում, որ իմ հանդեպ տենց կայլ կանեն, որ կմտածեն ինձ կարա լրացնի կամ չլրացնի, նման խնդիր չկա, ուղղակի կա օրենքի այդ հակասություններ, խնդիրներ, մենք էլ ենք մեր շահերը պաշտպանում։ Համաձայնություն է ստեղծում ձեր խոսքից, որ համաձայն եք, բայց եթե համաձայն լինեիք, ապա չէիք բողոքարկի։ Ես համաձայն ոնց կարամ, որ համաձայն լինեմ, մենա դիմումս կգնամ, ոչ էլ այն ռիսկին կգնամ, որ կգնամ երկու տարին նստեմ։ Պարզ դրանից պարզել ո՞նա, դա այն գլխուց համաձայն կլինեմ։ Ասում եք, ինչի պետք է ինձ լրացնենք, դուք ընդդիմադիր կոշտ իր քորոշումներ եք հայտնել, ընդդիմադիր մարդ եք ձեր էությամբ, կեցվածքով եղել, հետևաբար չկա լրացնելու խնդիր։ Եմ ազգի կե մի քանի հարյուր հազար, ասենք, ընդդիմադիր հայացք ունի, մարդիկ տարբեր հայացներ ունեն, հիմա բոլորին պետք է ինչ անեն, դա դեն։ Երբ ասում եք չեն լրացնել, ընկալվում է, որ դուք իշխանությունների հետ չկիսելու բան չունեք, իրար հետ եք, այսպես է ընկալվում, պարոն Արուշանյան, այդպես է թե չէ։ Պատասխանեք ինձ, ինձ ակնկալ։ Ազնիվ։ Ազնիվ, որևիցե կաշկանդվածություն չունեմ իմ գաղափարների մեջ արտահայտվելու։ Իշխանությունների հետ համագործակցություն, եթե ուզում եք իմանալ, որպես այդպես ինքա կա, այո, իրանց կողմից ինչ որ ընդգծված բան եղել է այսքան ժամանակ, որ օրինակ պայմանական եմ ասում, ինչ որ ես առաջարկ ունենամ, որ Գորիսը այսինչ այսքան գումար ունի տնտեսած կամ այսինչ բարար այսքան գումար ա տվել, դուք էլ սուբվենցիայի մեջ մտցրեք, այսքան էլ դուք ավելացրեք, կամ ես մի գյուղի ճանապարհը սարքենք կամ մյուս խնդիրը լուծենք միասին, որևէ քաղաքական, տեսեք, որ դուք ասում եք քաղաքական ինչ որ հետևանքներ, նայեք, հենց դա էլ է մեր եւս մի փաստ, որ տեսեք, եթե քաղաքական ինչ որ իմ հանդեպ կոնկրետ գործառույթ ու անձի հանդեպ լիներ, նա կցանկանային, որ որևիցե գումար ներդրում չունենային մեր տարածքում եւ դրանով փորձեին այնպես ցույց տալ, որ Գորիսում օրինակ գործերը այդքան լավ չին, ինչպես որ Հայաստանի շատ համայնքներում նման օրինակներ կա։ Ոչ թե փող չեն տալիս, դեմա միտեղ կարող լավ են աշխատում, վատ են աշխատում։ Ամեն դեպքում ես այսքան վաղ չի եղել, հիմա մի բան որ փաստա, փաստա էլ ինեն չի, որ մենք այն մարդկանց տեսակին ենք, բայց մի բան որ լավ է, ասում ենք լավ է, վատ է, ասում ենք սա վատ է։ Ամեն դեպքում միջև էս պահը դեռ չի եղել նման բան, որ ես կոնկրետ ֆիքսեմ, որ Գորիսի հանդեպ ինչ որ ընդգծված վերաբերմունք կա բացական առումով, նման բան չի եղել։ Ցանկացած մեր ծրագիր ողջունվել է, ցանկացած ինչ որ մի բան փորձել են օգնել եւ օգնել են։ Հիմա եթե այդ ֆորմատում նայենք, հիմա քաղաքական, եթե այդ հետապնդումներ լինեն, այդ գործերը իրանց ձեռք չի, պարզա չէ ամեն ինչ։ Միշտ էլ պատճառ կարան գտնեն, կարան պատճառ գտնեն, որ այս ծրագիրը չեն հաստատում, մյուս համայնքին է օրինական հաստատում։ Ես մի քիչ ավելի պարզ հարցնեմ, էլի համագործակցությունը որևէ կերպ ազդել է, օրինակ, ձեր դիրքորոշումների վրա, Սև լճի հետ կապված, ձեր դիրքորոշումների վրա Զանգեզուրի միջանցքի հետ կապված, ընդհանրապես հայրենիքին վերաբերող հարցերում որևէ կերպ այդ համագործակցությունը ազդել է ձեր դիրքորոշումները։ Ես բոլոր կուսակցություններում էլ ունեմ ընկերներ, մտերիմ ընկերներ, մենք նրանք դա ամենքս մենք ունենք մեր կարծիքներ, հիմա այստեղ բոլոր կանգնած մարդիկ անձնական կարող է ամեն մեկը տարբեր տեսակետներ ունենան, այնպես չէ, որ իմ տեսակետը պետքա բոլորը կիսեն կամ բոլորը իմ տեսակետի հետ լինեն։ Այո, շատ հարցեր չեմ կիսել այդ տեսակետը, ես հիմա այդպես եմ մտածում, հիմա կարող է ես այլ իրավիճակում եմ մեծացել, այլ իմ ընտանիքում դա նորմալ է անկալված եղել, որ պետքա բոլորը գնան պատերազմի, պետք հայրենիքի համար մեռնել, մեր հայրենիքը ավելի թանկ է, քան մեր կյանքը, լիքը մարդիկ կարող է այդպես չեն մտածում։ Հիմա ես օրինակ մտածում եմ, որ Արցախի համար նորմալ է, որ իզնից բռնած 500,000 մարդ էլ մեռներ, բայց Արցախը մնար իա տեղում։ Իսկ հիմա դուք Հայաստանում ինչ կա մարդ գիտեք, որ ինքը այդպես է կարծում։ Ես էլ օրինակ շատ մարդի գիտեմ, որ իրանք կարծում են, ասում են ավելի լավ է գնանք տենց բուշկաֆեներում նստենք, մեր աճուկը վայելենք, կյանքը վայելենք, ինչ թող քարանձավային այն միտքը, որ ազգային արժեքներ, չգիտեմ, մշակույթ, կրոնական մեր համոզմունք վայելը, մարդը կան տեսակետներ կան, թեկուզ մի քիչ բարդել է իրանց մարդ կոչելը, մայր մարդիկ էլ կան դրան են վատնայում, մարդիկ կան պատերազմ չեն ուզում,
Հիմա մենք չենք կարա։ Ես իմ տեսակետը հստակ արտահայտվել եմ եւ հիմա էլ եմ իմ տեսակետը հստակ արտահայտում։ Հարցն այն է, եթե դուք մնա Գորիսի քաղաքապետ ու այստեղից հողանձնելու լինեն, դուք պարզե որ աղմուկ եք բարձրացնելու եւ ալիք եք բարձրացնելու։ Տեսեք, գեներացնելու, կոնսոլիդացիա եք ապահովելու եւ դուք այս առումով խանգարելու եք այդ քայլերին։ Այդպես է թե չէ, պարոն Արուշանյան։ Մի հատ որ խնդրեմ, ասեք նորից լսում եմ։ Եթե այնպես ստացվի, որ պարզվի, որ Գորիսի տարածքներ, այո, Գորիսի չէ, Հարսարակյունիքի մարզի տարածքներ պետք են, դուք մնաք Գորիսի քաղաքապետ, կալանավորված չլինեք, ազատազրկված չլինեք, ալիք եք, չէ՞, բարձրացնել։ Կալանավորվում եմ լինեմ, որտեղ եմ լինեմ, Հայաստանի Հանրապետության, տեսեք, ես այդ տեղային ամոլ մոտեցումները առասարակ իմ համար անընդունելի են, որովհետև դա Հայաստանի ցանկացած քառակուսի մետրը, մենք այդպես սխալ ենք միշտ դարերով, 1600 տարի, լավ, սուս մնա մի ոպե։ Մենք 1600 տարի նման սկզբունքով ենք, սխալ սկզբունքով ենք ապրել, որ այս մի գյուղը թողնենի այնպեսի մեր քաղաքը չենի, մեր մարզը չի, դրա համար 641,000 քառակուսի կիլոմետրից դարձել են 29,000։ Դա նրանից է եղել, որ մենք չենք մտածել, որ մեր ամեն մի քառակուսին թանկա մեր կյանքի համար։ Հիմա իմ համար կապ չունի, դա Հայաստանի որ քաղաքը կլինի, որ մարզում կլինի, որ գյուղում կլինի։ Եթե գյուղ տվյալ տեղը խնդիր կա, ես էլ իմ բոլոր ընկերներն էլ պատրաստական ենք մինչև վերջ մարտնչելու։ Ուտեղ իրական չի, հասկանում եք, քաղաքական տեսակետները կիսել թե չկիսել։ Այսպես պետությունն այլ մենք անատների համար չենք գնում պատերազմում, մենք սա մեր ընդհանուր հայրենիքն է եւ կարծում եմ պատերազմական ցանկացած իրավիճակում բոլորս պետք է նույն մեխին խփենք եւ միակարծիք պետք է լինենք։ Մի հարց էլ հստակեցնենք, բարձենք եւ վերջ էլի, հա, որ դատական իստին էլ չխանգարենք։ Էնպես չի, որ Փաշինյանը ձեր դեմ ինչ որ կոմպրոմատներ ունի, ինչ որ թղթապանակ ունի, այսպես ասած, ձեր գործով եւ դրանով փորձում է, ինչպես ասած, հարցերը լուծել, էս այդպես է թե չէ։ Ճշտում եմ էլի, ապօրինություններ, ինչ որ բաներ է, սովորաբար ո՞նց են վարվում իշխանությունները ընդդիմադիրներին իրենց թակարդը վերցնելու հետ կապված։ Դե կոմպրոմատներ են ունենում նրանց դեմ, ասում են, ասենք, Արուս ջան, այս մասին չենք խոսում, փակում ենք այս հարցը, դու մեր համար էս էս անում։ Դուք իմ աչքերին եք նայում, կարծում եք, որ ինձ դες բան ասեն, ես դա կընդունեմ։ Ես էլ նորից եմ կարկունում, որովհետեւ քաղաքական ա շատ ուղիղ եմ ասում։ Հիմա հասկանում եմ, որ շատ մարդկանց ձեր չի տալի, շատ մարդիկ էս բանին ուզում են, որ ավելի ինտրիգնի իրավիճակներ լինի։ Ես ինքս էլ չեմ խուսափում դրանից, եթե պիտի լինի, թող լինի։ Բայց խնդիրը սեղնարանում է, որ եթե մի բան գոյություն չունի, չի ասվել, չի արվել, հետեւաբար պետք չի այդ ամեն ինչը այլ ֆորմատի մեջ նայել։ Հիմա ո՞նց է լինում, որ մեկը Թոշակի տարեկ լրանումա գործից ազատումա դառնում է անդիմադիր, հա, ասես սկսում է արդեն քննադատել է։ Երբ որ գործի ալինում սկսում է գովալ, ես այդ տեսակի մարդ չեմ, կա այն ինչ կա, ինչ մտածում եմ, հստակ ձևակերպում եմ եւ իմ ձևակերպածը ասում եմ։ Հիմա չի են նշանակում, եթե վաղը կալանավայրում է լինեմ, եթե մի բան ճիշտ լինի, կոնա կալանավայրում եմ եղել, երբ որ Ռոբերտ Ղուկասյանի մարզպետ է նշանակել, փաստաբանին տեղեկացել եմ, որ մեր թիմին տեղեկացնի եւ գնան մարզպետարան ողջունեն, դրանից հետո լամիսներ նստել եմ, այդ միտքը համարել եմ ճիշտ, դա արել եմ։ Բանը կարա մի միտք լինի, որը ճիշտ լինի, կասեմ ճիշտ, սխալ լինի, կասեմ սխալը։ Թող նեղանան ընդդիմադիրները ձեզանից, իրենց ակնկալիքները թող չարթարան։ Հարմարվի, ու մեն հարմար չի, թող ուզած ուզած հարմարվի։ Հիմա ես չեմ գնալու մարդկանց կարծիքների համար իմ տեսակետները, դիրքորոշումները փոխեմ։ Հիմա սա շատ պարզ եւ շատ հստակ է, ոնց սյունեցիներին, ոնց լեռնահայաստանցիներին, լեռների պես, ուղիղ եւ կարծր։ Շնորհակալություն։